քիչ առաջ պարոն Վանեցյանը մեր հարցին ի պատասխան, թե արդյոք Նաիրի Հունանյանը ԱԱՑ գործակալ եղել է, թե ոչ, ասես նման տեղեկությունն եմ, բայց հիմա ոչ կհերքեմ, ոչ էլ կհաստատեմ։ Դուք որպես համակարգի չեմ կարող ասել, հարցը չեմ կարող պատասխանել, որովհետև ես այդ ժամանակ աշխատանքի մեջ չեմ եղել, ես ընդդեռ չեմ աշխատել եւ տեղյակ չէի կարող ընդդեմ դրանից։ Բայց ծանոթ եք, չէ՞, Վահան Շիրխանյանի այդ հայտարարությունը, որ Գորի Հակոբյանը դրել է այդ… Ես նորից եմ ասում, ես այդ ժամանակ համակարգում չեմ եղել, ես եղել եմ նախագահի վերահսկողական ծառայությունում, եւ բնականին ես չէի կարող տեղակնել տենդեր ինչ կա։ Բայց դուք դա հնարավոր համարում եք, որ մեկ էլ պարզվի Նաիրի Հունանյանը ԱԱՑ գործակալ է եղել։ Ովքեր տեղյակ են, այն ժամանակվա աշխատողներին բաներին հարցրեք, ովքեր որ եղել են համակարգում, ես չեմ կարող պատասխանել։ Եթե դա հաստատվի, դա համակարգի համար, համակարգին մեծ հարված կլինի, ինչ եք կարծում։ Չի դեմ ես նույնիսկ պատասխանել, ինչ ասեմ ձեզ, որ ճիշտ լինի ստե։ Ես ձեզ ասում, տեղյակ չեմ, չգիտեմ, ես ընդհանրապես ընդեղ չեմ եղել։ Որ իմանայիք ասեիք։ Որ իմանայիք ասեի, հա, որ հավատացեք։